կրակոցներ հաճախ են լսվում։ Դե առաջբանման չի։ Դե տաքսերն ու մալոսում չէ քնած է քյուն գյուդում չէ։ Բայց բխելավ կլի քոնունում, էս ապրիլ չի։ Բխելավ քոնը քյուն։ Մեր ասլի ինա էս ստա էս թորքեր տան բռնդեն։ Բրչեմ նոր լցվալ ասդեղ։ Էս ժորտ խաղ ապրի։ Երեխեքն ինչ են ասում։ Երեխեքն ինչ են ասում։ Երեխեքը վախում են, տատի ասած թորքերը կրակում են, երեխեք ինչ պետք է ասած, ասում տատի մտա չաննա, չանը ժողովուրդ չանը բանանո չանից է ձնկեմ։ Այսքան են այդ փոքր երեխան տատի ասում թորքերը կելու են, բայց դե վախ վախար քշերը շոնը պեսակ թող որ միսասին մի բան ու դուս գեք մին պեսակ թող ասու հայտները մանկե մենակ երգիր խաղին խաղություն ունի։ Իսկ վերջի իրադարձությունների հետ կապված ինչ կասեք։ Դե ինչ ասում ասում գյուղում շատ են վախացել։ Ժողովուրդ շատ են վախում, շատ, միջակ չկա։ Շատ են վախում ժողովուրդը։ Ինչ անեն։ Դավինեք առողջունե գիրքը։ Ուզում եք գնաք գյուղից։ Հա։ Ուզում եք գնաք գյուղ։ Ես դες չեմ քին երեխեքը որ ասեն կռվին, երեխեքը տանի, մի այն մի անցած տաննին է տարածել։ Վեր կադրուշ։ Ինչ ուզում այնի, ես իմ գյուղաս, ուզմա թորքնա կանուտ մեջ, տոնը ես գյուղը չեմ լքի։ Ենեն ունեմ երեխեքս, ասում եմ գյուղը չեմ, երեխ էս փոքրները կտանի Երևան մոր մոտ, բայց իմ ես իմ գյուղս իմ տունս չեմ լքի, խեմ լոքում, թորքի համար ամ լոքում, թորքը գյուղը տանուս, թորքին շոնալ որ կա բանի, նումոտը գյուղս, լրի մեջքի մը սաղսը ամբող գյուղացները կանած, մինակ թորքերը բռնդենց տրեք, մինակ կինան է բռնդեն, մինակ էդ ղեկավարները մտացեն վեր ասեն գյուղ, էս ժողորդ մեղքնեն, գյուղը լքվեր, քոչեն կինան, Look at Google. Talk your mission, stay.